Եղբայր լրտեսա եթե ինչ-որ մեկը էլ իր մասնագիտական կամ հասարակական զբաղմունքը կապ չունի, քրեական գործառույթեք պատժեք։ Այստեղ նրբություններ կա, ինքը Չկա նրբություն, կա սահմանադրության 17-րդ հոդված։ Հա։ Այդ խուճուճ բաներով փորձում ենք փնթյությունը Նիկոլ Փաշինյանի արդարացնել։ Մարդը գնացել է եկեղեցի մոմ վառելու, այնտեղ քաղաքական տեքստեր են հնչում։ Եթե ասում են, որ այ պետքա երկիրը սատանայից ազատենք, ես հասկանում եմ, որ Նիկոլ Փաշինյանն էլ է դա ասել։ ԱՑ-ի տնօրենին հանձնարարում էր երկրի սատանայից ազատել։ Եթե եկեղեցականը խախտած լինի օրենք խախտիլա օրենք։ Ես իրավունք չունեմ իրեն հարցնելու։ Դուք եք այդ տեսանկյուն թե ոչ։ Ոչ, որովհետև կարող ենք այդ մեղքագործը, այդ մեղք ընդունելը, ապաշխարելը, դուք դրա մասին տեղյակ չեք, չէ՞։ Դուք ասում եք եկեղեցին չի մտնում քաղաքականություն, իշխանությունն ասում է ես բարևարկությամբ ու կուսակրոնությամբ եմ զգում, բայց իրականությունը այն է, որ սա քաղաքական թեմա է։ Քանի դեռ Նիկոլ Փաշինյանը թողած իր բուն լիազորությունները անդադես խնդրով զբաղվելու է, տեսեք մի շաբաթ կիրակի ընդամենը Հայաստանում չէր։ Խաղաղ պատարակներ տեղի ունեցավ, ոչ միտեղ ոչ մի քաշքշոց չեղավ, աղմուկ չեղավ, եկեղեցին իր տեղում էր, իշխանությունը իր տեղում էր։ Շատ པարզ է էլի տեսանել, այս աղմուկով է ստեղծում։ Եկեղեցի պետություն հակասությունները խորանում են։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ նրա համախոհ 10 եպիսկոպոսները եւ արքեպիսկոպոսները ստորագրել են հայտարարություն հայաստանյան առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգման վերաբերյալ։ Այս հակասությունների հետևանքները Սիվիլնետի տաղավարում քննարկելու են քաղաքագետ Սուրեն Սուրենյանցի եւ արձակագիր Հայկ Հովյանի հետ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Պարոն, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար եւ այստեղ գտնվելու համար։ Տեսեք, տարբեր են քննարկումներ եւ տարբեր են թե պաշտպանող թե քննադատող կողմերի փաստարկները, բայց օրինակ այն հայտարարությունը, որ Նիկոլ Փաշինյանի վերջերս արած այդ հայտարարությունը, հա, եթե չեմ սխալվում, այդ երթից հետո, որ եկեղեցի եւ պետությունը այլևս իրար հետ են, շատերը սա ընկալում են եւ մեկնաբանում են որպես աշխարհիկ պետության սկզբունքի, հիմնարար սկզբունքի խախտում։ Պարոն Հովյան, ինչպես կարող է գործադիրը միավորվել եկեղեցու հետ եւ չխախտելով սահմանադրության հոդվածը, որ հստակ տարանջատում է եկեղեցին պետությունից, արդյոք սա պետական կառավարման, չգիտեմ, նոր մոդելի վերաձևում է։ Ինչ է տեղի ունենում։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ես կարծում եմ, որ ավելի լավ է մի քիչ ավելի խորքից գանք, հա, խնդրին։ Կա խնդիր, կա կոնֆլիկտ եկեղեցու պետության մեջ, բայց դրա հիմքը ձեր ասացի լրիվ հակառակն է, հա, որ մեր սահմանադրության մեջ ու մեր պետության բովանդակության հիմքում եկեղեցու ու պետության տարանջատումը ըստիս այդքան հստակ չի արված։ Այդ նույն 17-րդ հոդվածը սահմանադրության, որին անընդհատ հղում ենք անում, որտեղ մենք շեշտել ենք, որ պետությունը եւ եկեղեցին անջատ են իրարից, կարծես թե տարընթերցումների տեղը, հա, շատ դեպքերում տալիս։ Մի մասը ասում է, այ էսա նշանակում է, որ եկեղեցին չպիտի խառնվի քաղաքականությանը ու պետության գործերին, մի մասը ասում է, որ չէ, սա հակառակը նշանակում է, որ եկեղեցին կարա քաղաքական կամ եկեղեցական գործիչները կարան քաղաքականությամբ զբաղվեն, բայց այ պետությունը չի կարող խառնվել եկեղեցու գործերին, ըստիս թե կա որոշակի անորոշություն, որն էլ այս կոնֆլիկտի հիմքն է դարել։ Իսկ եթե ավելի խոր գնանք, պատճառներն են, որ մեր եկեղեցին որպես տենց համահայկական կառույց, եթե վերցնենք, հա, հետևորդները հոտը հայ առաքելական եկեղեցու, դրա երևի 1/4-ն է, որ Հայաստանի Հանրապետությունում է ապրում։ Ճնշող մեծամասնությունը ապրում է Սփյուռքի գաղթօջախներում, որոնց նոր հայրենիքների շահերը երբեմն կամ շատ հաճախ չեն համընկնում բուն Հայաստանի Հանրապետության շահերի հետ։ Ստեղից էլ սկսվում է այդ խնդիրների բույլը, որ Հայաստանի Հանրապետության շահերը, պետական շահերը, շատ հաճախ կոնֆլիկտի մեջ են Սփյուռքում ապրող հայ ազգային շահերի հետ։ Ես կարծում խնդիրը հիմնական այստեղ է ու այդ հանգուցալուծումը պիտի փորձել այդտեղ գտնել, այդ պետություն եւ եկեղեցի տարանջատումը ավելի հստակ անելու իրավական Ձեր ասածից ենթադրում է, որ Հայաստանում պետք է ստեղծել, ճիշտ եմ հասկանում, Հայաստանում պետք է ստեղծել Հայաստանի առաքելական Սուրբ Եկեղեցու, ոչ թե հայ առաքելական Սուրբ Եկեղեցի։ Գիտեք, մենք ոնց ենք բանակի քաղաքականացված լինելը, որպես ինստիտուտ անջատել, հա, ասում ենք բանակը քաղաքականությամբ չպիտի զբաղվի։
Նույն ձև ասում ենք կրթական ոլորտը դպրոցներում քաղաքականությամբ չպետք է զբաղվել։ Ես կարծում եմ, որ եկեղեցին էլ պիտի այդ դերակատարումն ունենա ու փաստեմ ինչով, հա, այդ եկեղեցու հետևորդները, որոնք Հայաստանի Հանրապետության բնակչության մոտ 90%-ն են կազմում, տարբեր քաղաքական նախասիրություններ եւ կողմնորոշումներ ունեցող մարդիկ են։ Հիմա շատ մարդիկ գնում են եկեղեցի ոչ մի քաղաքական ուժի, ոչ մի կուսակցապետի հետ աչքով աչք չունեն, չեն ուզում քաղաքականությամբ մարդիկ չեն ուզում զբաղվեն։ Գնում են եկեղեցի հաղորդություն ստանան, հա, իրենց հոգևոր կապը ունենան Աստծո հետ եւ պարզվում է, որ եկեղեցին քաղաքականացված վայր է դարձել։ Ու քանի գնում դա շատանում է։ Մի քանի օր առաջ Facebook-յան ընկերներից մեկը տենց գրառում էր արել, հա, մարդ չգիտի, որ եկեղեցին գնա, որը կուսակցականացված չլինի։ Միտեղ գնում են իշխանավորներն են, պատարակին, միտեղ գնում են, չգիտեմ, քաղաքական գործիչներն են այդ զգեստները հակած, միտեղ Մարուքյանն է, միտեղ Վանեցյանն է, միտեղ այդ Խաչքավոր ինստիտուտը լավ ուրիշ։ Բայց հիմա դե Չէ, պիտի հասկանանք, հա, որ այս պահի դրությամբ, եւ որ մարդիկ գնում են ու տես ցուցադրական կերպով այդ խաչեղբոր դերակատարումը ստանձնում են, դա քաղաքական մեսիջ է, ոնց որ եւ իշխանավորների ամեն շաբաթ կիրակի պատարակների գնալը քաղաքական մեսիջ է։ Ես այդտեղ հոգեվոր հարց չեմ տեսնում իրականում։ Դավանաբանական խնդիր եկեղեցու մեջ, եկեղեցու հետ իշխանությունները չունեն դավանաբանական խնդիր։ Չէ, խնդիրը դավանաբանական չի, կոնֆլիկտը դավանաբանական չի։ Դե շատ կարևոր է, որտեղ երբ որ մենք ասում ենք, այ աղանդա ձևավորում մարդիկ կան, հա, որ ասում են, սա նոր դավանաբանական խնդիր եկեղեցու հետ չկա։ Խնդիրը քաղաքական է ու այ որ ասում են պետքա եկեղեցին անջատ լինի, նաև այս սկզբունքը պետք է հաշվենք, որ մարդիկ կա ուզում են գնան եկեղեցի ու չեն ուզում ոչ մի քաղաքական գործ չեն դեղ տեսնել, բայց գնում տեսնում են հոգևորական այդ խույրը գլխին ինքը քաղաքական քարոզ է անում, ինչ որ սատանայի ազատելուց է խոսում երկիրը եւ այլն, քաղաքական գործիչները եկեղեցին վերածել են քաղաքական քարոզի տեղի ու տեղից սկսում է ձնագնդի պես այ եկեղեցի ու պետություն այս կոնֆլիկտը գնալով խորանալ։ Լավ, հասկացա։ Պարոն Սուրենյան, տեսեք, դուք ձեր գրառումներից մեկում, երբ խոսում էիք այս խնդրի մասին, հատկապես այդ հայտարարությունը ընդունելուց հետո Նիկոլ Փաշինյանի եւ 10 եպիսկոպոսների եւ արքեպիսկոպոսների ասացիք հետեւյալ, գրել եք հետեւյալը աշխարհիկ պետության վաղճանի մասին։ Մի քիչ չափազանցված չեն այս այսպես որակումը չափազանցված չէ, որ սա աշխարհիկ պետության վաղճանն է, թե ուղղակի հատուկ էիք խտացրել այդ գույները։ Խտացված էր իհարկե, որ տեքստի բովանդակությունը ամենայն դեպս մոտալուտ վաղճանի մասին չէր խոսում, տենդենսի մասին էր խոսում։ Տենդենսը հստակ է։ Ես Հայկետ համաձայն չեմ, որ սահմանադրությունը իմպերատիվ դա չի նշում, վերցրեք Ֆրանսիայի սահմանադրությունը, այնտեղ նույնիսկ ամենախիստ օրենքն է, լաոցիզմի հիմքով ընդունված տարանջատման։ Գիտեք, ինքնին ենթադրվում է, որ եկեղեցին պաշտպանվում է, ով լծակներ ունի ուժային, հա, իրավապահ ուժային լեգիտիմ իշխանությունը, ցանկացած երկրում, միայն իշխանությունը, ցանկացած երկրում այդպես է։ Այսինքն ոտնձգություններ կարող է մեծ իմաստով անել իշխանությունը, ռեպրեսիվ ոտնձգությունների մասին է խոսքը։ Եկեղեցին մեծ ցանկության դեպքում անգամ ոչ զինված ուժեր ունի, ոչ իրավապահ մարմիններ ունի, ոչ ներազդեցության գործուն մեխանիզմներ ունի եւ այլն։ Ես ֆիզիկական ներազդեցության միջոցների մասին եմ ասում։ Սահմանադրությունը շատ հստակ է տարանջատումը, նույն ձևակերպումը կա, լավ, եկեք այսպես ասենք, առաջադեմ դեմոկրատական բոլոր երկրների սահմանադրություններում։ Այստեղ Հայաստանը հայտնագործություն չի արել։ Վերցված է արևմտյան մոդելից այդ տարանջատման սկզբունքը եւ հետեւաբար գործադիր իշխանության ղեկավարը եկեղեցու կանոնիկ իրավունքին, աղոթակարգին եւ այլ բաների ծիսակարգերի միջամտելու բացարձակ իրավունք չունի։ Ավելին ասեմ, Նիկոլ Փաշինյանը, երբ որ ստորագրել է այդ հայտարարությունը, դա նկատի ունեմ աշխարհիկ պետության վաղճան ասելով, ստորագրել է որպես վարչապետ։ Այդ 10 առայժմ կարգալույս չարված եպիսկոպոսների, արքեպիսկոպոսների հետ երբ որ հայտարարությունը ստորագրել է, մինչդեռ կամպանիայի սկզբում նա գրեթե երթվում էր, որ ինքը որպես անձնասացում, որպես եկեղեցու հավատավոր եւ այլն։ Խնդիր չկա, ցանկացած քաղաքացի եկեղեցի ռեֆորմի վերաբերյալ ինչ-որ կարծիք բարձրաձայնելու իրավունք ունի։
Բայց քաղաքացիների մի հատվածի, որոնք օժտված են գործադիր եւ օրենսդիր իշխանությամբ կամ դատական իշխանությամբ, Սահմանադրությունը կաշկանդում է դա անել։ Պարոն Սուրյանյան, Սահմանադրության վերաբերյալ, տեսեք, երբ իշխանությունը այս տեմպով, այս ձևով, այս ինտենսիվությամբ չէր ներգրաված ներեկեղեցական հարցերի եւ խնդիրներին, այն ժամանակ եկեղեցիներ բավական ակտիվորեն, սկսած կաթողիկոսից, որը պահանջում էր վարչապետ Փաշինյանի հրաժարականը, վերջացրած նաև եպիսկոպոսներով ու arczepiskopոսներով, որոնք եւս պահանջում էին հրաժարականը եւ նաև ասում էին, որ ինչ կլինի, որ թող հոգեվորականը գա իշխանության, ինչ կլինի, որ թող եկեղեցին վերցնի իշխանությունը, նման բաներ էին ասում։ Եվ երբ նրանց ասում էինք լրագրողներս այդ թվում հարց էինք ուղում, որ բայց սահմանադրության խախտում է, այո, սահմանադրության խախտում է, ասում են, ինչ եք ուզում, երկիրը վարի է գնում, երկիրը կործանվում է, դուք սահմանադրությամբ եք ուզում մեզ հետ պահել քաղաքականությամբ զբաղվելուց, ասում էինք, այո, որովհետև կարող է լինել հակառակը։ Այն ժամանակ օրինակ դուք հայտարարությամբ հանդես գալիս էիք, որ սա հոգևոր Հայաստանի վաղճանն է։ Հարգելի Արշալույս, ես ձեր մի հարցազրույց շատ լավ հիշում եմ։ Անկախ ամեն ինչից, ես հիմա որտեվ ռեպրեսիվ մեքենան այդ մարդու դեմ հարձակվել է, ես իմ զորակցություն եմ հայտնում Միքայել Սրբազանի։ Բայց ես բացարձակապես այն քաղաքական մշակույթի կրողը չեմ, որ Մակարիոսի նախադեպը ողջունեմ Հայաստանում, չէ, ես մի քիչ այլ Հայաստան ունեմ ու այլ տրամաբանություն եւ այս եկեղեցու շուրջ ճգնաժամի հարցը իմ համար առաջին հերթին իրավունքի խնդիր է։ Առաջին հերթին։ Մի քիչ ձեր հետ համաձայն չեմ, որ դա սկսվեց եկեղեցուց, որտեղ 2018 թվին կար այնուամենայնիվ մի շարժում, բայց դա որ աֆիլացված մարդկանց իշխանության հետ աֆիլացված մարդիկ էին ամեն դեպքում, հիմա այդ մարդիկ բոլորը Միքայել Սրբազյանն պետք է հարցավ դիմել, որոնք հիմա շատ բավականին ազդեցիկ պաշտոններ ունեն տարբեր համակարգերում, բայց թողենք դա։ Տեսեք, ես ասել եմ, այո։ Մի օր Բագրատ Սրբազան ազատության մեջ կայտնվի, հետո հանեք այդ շրջանի իմ հրապարակումներ, ես խանդավառված չեմ եղել Բագրատ Սրբազանի օրինակ վարչապետ դառնալու հեռանկարով։ Խնդիրը միայն չի եղել այն, որ սահմանադրական կարգավորում կար, որը թույլ չէր տալիս նրա առաջադրումը երկքաղաքացիության հիմքով։ Ես հակված չեմ ենթադրել, որ հոգևորականները պիտի քաղաքական process առաջնորդեն։ Ես այնուամենայնիվ կարծում եմ, որ յուրաքանչյուրս պիտի զբաղվենք մեր գործով, բայց ուրիշ բաներ եմ ձեզ ուզում հիշեցնել։ Խնդրեմ։ Հայոց պատմության մեջ երրորդ հանրապետության ավելի շուտ երկու նախադեպ է եղել, երբ որ դրսևորվել են մարդկանց քաղաքական հավակնությունները, կամ նրանց կարգավիճակ այլևս քաղաքական է դարձել, երկու հոգևորականների, նրանց վարչական եւ հոգևոր ծառայությունը մայրաթորը սառեցրել է կամ կասեցրել է։ Խոսքս վերաբերվում է Տեր Հուսիկ Լազարյանի, որը 90-ականներին դարձավ Հայոց համազգային շարժման նախագահ, չէ, կառավարող կուսակցներ, սառեցվեց նրա ծառայությունը եւ ձեզ ուզում եմ մի բան էլ ասեմ, որի մանրամասներին շատ լավ ծանոթ եմ։ Այն բանից հետո, երբ որ քաղաքական ուժերը կոնսենսուսի են եկել Բագրատ Սրբազանի թեկնածության շուրջ, միջև այդ կոնսենսուսի հրապարակայնացումը Գերագույն հոգևոր խորհրդի նիստ է կայացել Մայրաթոռում եւ սառեցվել են Բագրատ Սրբազանի ուրեմն հոգևոր պաշտոնները, ծառայությունը։ Ուզում եմ ասել, եկեղեցին որպես ինստիտուտ քաղաքականության մեջ ներգրաված չի եղել։ Իսկ որևէ հոգևորականի սահմանադրությունը իսկապես չի արգելում զբաղվել քաղաքականությամբ։ Ասում եմ, ես դա չեմ խրախուսում։ Դե դա եղել է միշտ իմ կարծիքը, ես դա չեմ խրախուսում։ Բայց հոգևորականը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է։ Եկեք անկեղծ լինենք։ Եկեղեցին չի եղել ներգրաված քաղաքականության մեջ։ Ես ուղղակի ենթադրում եմ եղել է, բայց միշտ իշխանության կողմից է եղել։ ուղղակի հիմա Գուցե ստվերում է եղել։ Գուցե, բայց չի եղել այնքանական հայտ։ Բայց եղել է ստվերում։ Եվ իշխանությունը խնդիր չի տեսել։ Խոսում ենք համազգային կառույցի մասին, որը քաղաքական սուբյեկտություն չունենալ չի կարող։ Ոնց որ ասենք Եվ ազդեցություն չունենալ չի կարող։ Որոշ ժամանակ առաջ Գիտությունների ազգային ակադեմիան շատ կարևոր դերակատարություն ուներ։ Մշտապես Երևանի պետական համալսարանն է շատ կարևոր դեր համեմատելի չի եկեղեցու ազդեցության հետ, բայց իրանք ինստիտուտներ են, որոնք այսպես թե այնպես հասարակական քաղաքական հարաբերությունների հետ հարաբերվում են։ Այստեղ ուղղակի ես չեմ ուզում հարակից թեմաներով շեղենք, որտեղ կա կոնկրետ
հակասահմանադրականության էլեմենտ իշխանության քայլերի մեջ։ Եկեղեցում բազմաթիվ խնդիրներ կան, բազմաթիվ։ Շատ խնդիրներ կան, որ տասնամյակներով, տարիներով կուտակվել են, բայց այդ խնդիրները արդյոք օրինակ Վատիկանում չկան, կաթոլիկ եկեղեցում։ Բոլորս ամեն օր կարդում ենք վստահաբար արևմտյան մամուլ։ Եվ լրահոսի մեջ հազվադեպ չէ, շատ հաճախ պատահում են Վատիկանում վերաբերյալ նյութեր, ինչ-որ բացահայտումներ եւ այլն, չէ։ Բայց այդ խնդիրներով կանոնիկ իրավունքի համաձայն զբաղվում են ներեկեղեցական մարմինները։ Խոսքը սրա մասին է։ Մի քիչ աբսուրդ է, երբ որ պետությունը վարչապետը, որի լիազորությունների մեջ եկեղեցու բարենորոգման խնդիրի չի մտնում, զբաղվում է դրանով։ Հետո տեսեք ինչից սկսվավ, կուսակրությունից սկսեց խնդիրը։ Հետո երբ որ իր մոտ կներեք մի քիչ գրեիք պայմանական արտահայտությանս համար, ավելի որցոտ եպիսկոպոսներ հայտնվեցին, տեսավ այդ կուսակրոնության ուխտի խնդիրը ելևս չի կարող բանը դարձնել որպես արգումենտ, բռնեց այդ գործակալների թեման զարգացրեցին։ Բայց այստեղ մի շատ կարևոր բան ասեմ։ Եղբայր լրտես է, եթե ինչ-որ մեկը կարևոր չի ինքը հոգևորական է, Սուրեն Սուրենյանցի պես քաղաքագետ է, թե Հայկ Հովյանի պես արձակագիր է, կամ ձերպես լրագրող, հա, եթե մարդը լրտես է, էլ իր մասնագիտական կամ հասարակական զբաղմունքը կապ չունի, քրեական գործ հարուցեք, պատժեք։ Շնորհակալություն։ Պարոն Հովյան, վերջերս դուք գրառում եք կատարել նրա մասին, որ ուրեմն Հայաստանում գործող 13 թեմերից եկեղեցական 7-ի առաջնորդները պահանջում են կաթոլիկոս հրաժարականը, 3-ինը քրեակատորական հիմնարկներում են, միայն 3-ն են մնացել Գարգին Բ-ի կողքին։ Տեսեք, մենք պետք է հիմա դիտարկենք այս թեկուզ այս կոնֆլիկտի շրջանակում կլինի, դրանից դուրս կլինի հայաստանյաց թեմերը, թե ամբողջ աշխարհում գործող թեմերը, որովհետև եկեղեցին ազգային կառույց է եւ հնարավոր չի հայաստանյան իրականությունից եւ պատուհանից եւ շահերից ելնելով ասել, որ պետք է կաթոլիկոս հրաժարական կամ հասնել դրան, հա, ընդհանրապես ինչպես եք պատկերացնում այս խնդրի լուծումը, հանգուցալուծումը, չգիտեմ, կլինի Փաշինյանի օգտին կամ իր առաջադրած օրակարգի օգտին կամ գործող կաթոլիկոս Գարգին Բ-ի այսպես պաշտպանական դիրքերից։ Այս նախորդ խոսքում, որ ասում էի, խճճված է մեր մոտ եկեղեցի ու պետություն հարաբերությունները, նաև սա նկատի ունեի, հա, պարոն Սուրենյանցը Վատիկանի օրինակը լավ բերեց։ Հռոմի Պապը Վատիկանի քաղաքացի է։ Իրանք ցանկացած այլ կաթոլիկ եկեղեցի կա, հա, երբ որ մենք իրենք որ առանձնացրել են Վատիկանը որպես առանձին պետություն եւ Հռոմի Պապն էլ որպես Վատիկանի քաղաքացի, դա լրիվ ուրիշ հարաբերություններ է։ Իսկ մեր դեպքում, երբ որ մենք Գարեգին Բ-ի քաղաքականությամբ զբաղվելու դեպքում ասում ենք, այ գիտեք ինչ, մարդը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, ըստ սահմանադրության կարա զբաղվի քաղաքականությամբ։ Չի ավակվում ոչ մի քաղաքական պաշտոնի, պարոն Հովյան։ Այստեղ նրբություններ կա, ինքը կա նրբություն, կա սահմանադրության 17-րդ հոդված։ Հա։ Այդ խուճուճ բաներով փորձում ենք փնթյությունը Նիկոլ Փաշինյանի արդարացնել։ Կա սահմանադրության 17-րդ հոդված։ Կամ իրավունքի պահապան ենք, կամ բեսպրիձել է այս երկրում։ Ես խոսքս ավարտեմ։ Խուժանի պես թալին։ Եթե հակասահմանադրականության մասին է խոսքը, մենք ունենք սահմանադրական դատարան, խնդրեմ, դիմեք սահմանադրական դատարան, պահանջեք, որպեսզի այդ կետի սահմանադրականությունը հաստատվի կամ հերքվի։ Չէ, դա սահմանադրության կետ է, ինչպես հաստատվի կամ հետի սահմանադրության կետի սահմանադրական։ Վիճահարույց չի։ Չէ, եթե օրենքի հոդվածը լինի, որոշում որ դա հակասահմանադրական։ Չէ, եթե օրենքի շատ բարձ գրած է։ Խոսքը գործողությունների դրա հիման վրա ընդունվել է Հայաստանի Հանրապետության եւ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցու մասին օրենք 2017 թվին։ Դրա հիման վրա։ Որտեղ շատ մանրամասն ամեն ինչը շարադրել է։ Ես իրավական հարցերի մեջ չեմ ուզում մտնեմ, իրավական հարցերի մեջ։ Բայց իրավունքի խնդիր է սա։ Հա, դա ուրեմն թող զբաղվի սահմանադրական դատարանը կամ նաև։ Ստեղ իմ համար սա ոչ դավանաբանական խնդիր է, ոչ բան, սա զուտ քաղաքական խնդիր է։ Հիմա եթե մենք ասում ենք, որ այ Գարեգին Բ-ն որպես քաղաքացի կարա քաղաքական խոսք ասի եւ այլն, բայց հակադարձման դեպքում ասում ենք այ եկեղեցու դեմ է պայքարը, եկեղեցու դեմ չի պայքարը, պայքարը այդ դեպքում ուրեմն պիտի ասենք, որ Գարեգին Ներսիսյանի դիմաց է։ Թեմականների միավորման որոշե որ հոգեվորականության մեծ մասը մասում ինչպես օգտագործում է իշխանությունը։ Այդ ո՞նց է կարել, ո՞նց է որոշել իրանց թեմերի
Քահանաներից ոչ մեկ իրենց չի Հիմա պաշտպանում։ անցնենք Ո՞նց այդ եք երկրորդ որոշել։ մասին։ Հիմա անցնենք այդ երկրորդ մասին։ Ինչ են ասում այս քահանաները, հա, որոնք պահանջում են Գարեգին Բեի հրաժարականը։ Քահանաների չէ, Եպիսկոպոսները։ Մարդիկ ասում են, քանի որ եկեղեցին Գարեգին Բեի առաջնորդությամբ մտել է քաղաքականության մեջ, մենք մեր հոտի մեջ խնդիրներ ենք ունենում։ Մարդիկ ասում են, որ մեզ ստիպում են գնալ որոշակի քաղաքական գործիչների եւ կուսակցությունների հավաքներին։ Դրանից հետո մենք գնում ենք մեր հոտերը, որտեղ այդ քաղաքական գործիչները օրինակի համար կամ կուսակցությունները աջակցություն չեն վայելում, մեր հոտի անդամները մեր հետ խնդիրներ են ունենում։ Եկեղեցու հոտի մեջ պառակտում է մտնում։ Մարդը գնացել է եկեղեցի մոմ վառելու, այնտեղ քաղաքական տեքստեր են հնչում։ Հիմա մենք կարող ենք ասենք, օրինակ, Արշակ Սրբազանի ելույթներից ես անձամբ լսել եմ YouTube-ում, որտեղ է ելույթը։ Եկեղեցում։ Եկեղեցում Արշակ Սրբազանը քաղաքական խոսք չի ասում։ Եթե ասում է, որ պիտի երկիրը քաղաքական ենթատեքստ ունեցող խոսք, բայց հոգևոր տերմինաբանությամբ արտասանել է ծիծեռնակաբերդի բարձր։ Եթե ասում են, որ այ պետքա երկիրը սատանայից ազատենք, ու դա քաղաքական համատեքստի բովանդակության մեջ են Դուք ինչ եք հասկանում դրա տակ։ Ես հասկանում եմ, բայց Նիկոլ Փաշինյանն էլ է դա ասել։ ԱՑ-ի տնօրենին հանձնարարում էր երկրի սատանայից ազատել։ Ես ավարտեմ իմ խոսքը։ Ինչ եք ընդունում, որ սատանան Նիկոլ Փաշինյանն է։ Պարոն Սուրենյան, սպասեք ավարտեմ։ Դե գիտեք ինչ, հիմա տենց ամեն ինչին էլ կարանք ասենք, հա, այ երբ որ Բագրատ Սրբազանը շարժումներ սկսում, ասում ենք այ եկեղեցին զերծ է դրանից սառեցրել է, բայց հասկանում ենք, չէ՞ որ հավանությունը, այդ գործընթացի հավանությունը Գարեգին Բեի կողմից կար, որովհետև կային ուրիշ կամ կան ուրիշ մեկ րոպե, բայց կան ուրիշ հոգևորականներ, որոնք քաղաքական կարծիք հայտնելու համար կարգալույծ են արվել։ Պարոն Հովյան, դուք ո՞նց է դառնում մեկի դեպքում դա չի լինում, իսկ այ մյուսների դեպքում դա կարգալույծ է արվում։ Ուրեմն այստեղ հստակ քաղաքական բան կա։ Քաղաքական կարծիքը ուրիշ բան է, բայց երբ որ եկեղեցու առաջնորդը մտել է կոնկրետ մի քաղաքական թևի շրջանակների մեջ, կոնկրետ Ռոբերտ Քոչարյանի կոնկրետ օրինակ ասեք, որ վեապարը հանդես է եկել Ռոբերտ Քոչարյանի քաղաքական շահերի սպասարկման։ Հա կան հավաստիություններ, որ այդ բուկլետները Չկա հավաստիություններ, Նիկոլ Փաշինյանի պատմությունը մի կրկնեք։ Կան հավաստիություններ։ Դե ասում եմ, փաստը դա է, հիմա դուք ասում եք ես կարող դրա չհավատամ։ Ձեր միջավայրից բերած ենթադրություն կամ օրինակ, կամ ուրիշ օրինակ եմ բերում, հա, երբ որ Գարեգին Բեն պահանջում է վարչապետի հրաժարականը։ Լավ, հասկացանք, ուրիշ բոլոր ինստիտուտներն էին այդ փուլում։ Բոլոր ինստիտուտները պահանջում են։ Տեղ վարչապետը հրաժարական է տալիս։ Հաշ չկա, տեղին ունենում ընտրություններ, ընտրություններից հետո Գարեգին Բեն ասում է այ իմ խոսքը ժամկետ չունի։ Ուժի մեջ է։ Ուժի մեջ է։ Այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացին որոշել է, որ մանդատ է տալիս Նիկոլ Փաշինյանին, որպեսզի պետության գործերը վարի, իսկ կաթողիկոսը ասում է ես անցնում եմ ժողովրդի խոսքի վրայով, ես իմ քաղաքական գիծը ունեմ ու անժամկետ է իմ պահանջը, որ վարչապետը հրաժարական տա։ Դա քաղաքականությամբ չզբաղվել է պոզով պոչով չի լինելու։ Մի րոպե, բացարձակ պահանջ չի հնչեցրել։ Ուղղակի ասել է այն պահանջը։ Լավ, ուրեմն ամեն ինչի որ ինչ-որ հնչեցրել է, ես դրա հետ համաձայն եմ։ Ես ասում եմ, եկեղեցին համաձայն եք թե չէ։ Որ ասել է պահանջ։ Իրավունք չէ, ինքը պետք է պահանջի։ Ընտրություններից հետո ասել, ընտրություններից հետո Նիկոլ Փաշինյանի նկատմամբ պահանջ ուժի մեջ։ Չեմ կարծում, որ ամենաճկուն ձևակերպումն է թե վեապարը, բայց եկեք ասեմ դա քաղաքականությամբ զբաղվել է, պարոն Սուրենյան։ Դա քաղաքականությամբ զբաղվել չէր, կա վեապար ուրեմն բազմաթիվ թեմաներից մեկն էր, լրագրողներից մեկը այդ հարցը տվեց իրան, ոչ թե ինքը հատուկ Բայց կարող էր ասել ժողովուրդը քվեն տվել է։ Կարող էր իհարկե ասել, ես ասում եմ, ես չեմ խրախուսում եկեղեցու կողմից քաղաքական դիրքորոշումների գեներացումը, ոչ էլ կարծում եմ, որ քաղաքական համակարգը պետք է առողջացվի եկեղեցու կողմից։ Միանշանակ եկեք բան ինձ այդ ընդդիմադիր այն սեգմենտից չեմ, որ այդ կարծիքն վեճ չունեք երկուսը։ Այստեղ չէ, այստեղ վեճ չկա։ Աղբյուրների մասին։ Բայց եկեք հիմա մի բան ավելի շատ խոսում։ Հիմա եկեք այսպեսի մի բան ասեմ։ Այստեղ մի հատ պարոն Հովյանը բան է ասել, որը ես բնականաբար մարդու տեսակետ է, ենթատեքստ չեմ տեսնում ասածի մեջ։ Բայց շատ վտանգավոր կլինի, որտեղ ինձ թվում է, այս Նիկոլ Փաշինյանը դրան էլ ձգտում է, որպեսզի մենք այն կարգի խորացնենք այս հակադրությունը, որ
ինքնության արմատին մի խոսքով են կարգի հարված հասցնենք, որ եկեղեցու նոր հերձվածի կամ պարակտումների գնանք հայաստանյան թև, սփյուռքի թև եւ այլն, որտեվ եկեղեցին բացի հոգևոր առաքելություն իրականացնելը շատ կարևոր ազգապահպան առաքելություն ունի եւ համազգային կառույց է ինքը։ Թերևս մեր իրականության մեջ երկրորդ նման համազգային կառույցի չկա։ Եթե շատ անկեղծ լինենք, ոչ ավանդական կուսակցություններից որևէ մեկը դրան կարող է ձգել, ոչ շատ իմ կողմից հարգված բարեգործական ընդհանուր միությունը կարող է ձգել դրան, ոչ էլ նույնիսկ Հայաստան հիմնադրամը, որը որպես ինստիտուտ, ես կարծում եմ, այս հարցի լավագույն լուծումը, այ դուք ասում եք, որտեղ կարող են գտնել լուծումը, չէ՞, լուծումը առաջին հերթին գործադիր իշխանությունը, որպես լծակների տիրապետող սուբյեկտ, պետք է նահանջի իր այս դիրքորոշումից։ Ամենակաղաքակիրթ լուծումը դա կլինի։ Այդ դրանից հետո խնդրեմ եկեղեցու հետ կապված բոլոր խնդիրները, որոնք կան, անշուշտ կան, բազմաթիվ խնդիրներ կան։ Սկսած հոգևորականության որոշ բարքերից, որոնք դատապարտելի են, վերջացրած այլ բաներով։ Այդ բոլոր խնդիրների շուրջ դիսկուս կարող է լինել, բայց առանց գործադիր իշխանության, գործուն միջամտության։ Ես կողմ եմ, որ եկեղեցին ռեֆորմի պիտի ենթարկվի։ Ես կողմ եմ, որ եկեղեցում կուտակվել են խնդիրներ, այո, ձեր ասածը կա հիմա, բայց տեսեք ումով է բարեփոխում։ Ամենակաղաքականացված եպիսկոպոսը Երրորդ հանրապետության պատմության մեջ հիմա Նիկոլ Փաշինյանի կողքին կանգնած է։ Հիշում եք, չէ՞, նախկին կառավարող կուսակցությունների բոլոր միջոցառումների անփոխարինելի ուղեկիցներ։ Նավասարդ Կճոյանի մասին է խոսքը, ել չասեմ, որ նախկին իշխանության շատ հայտնի մի գործչի հետ հայտնվել էր օֆշորային սկանդալի կիզակետում։ Ձեր կայքներ էլ բազմաթիվ այլ կայքեր էլ բացահայտումներ էին արել եւ այլն եւ այլն։ Այսինքն, եթե դու նշում ես թերություններ կուսակրոնության ուխտի հետ կապված, ժուժկալության ուխտի հետ կապված եւ այլ թերություններ ես նկատում, բարեփոխման մասին ես խոսում, բայց կողքիդ հավաքում ես մարդկանց, որոնք այդ մեղքերի տակ թաթախված են ու նրանցից ոմանց մասին շատ բացահայտ փաստեր կան, սա նորմալ չի, սա թույլատրել է վարչապետի պնդումների արժանահավատություն։ Շնորհակալություն, այստեղ պարոն Հովյան, այո, անպայման։ Պարոն Հովյան, հենց այդ հարցը պարոն Սուրենյանցի վերջին հնչեցրած, որ երբ խոսում ես կուսակրոնության մասին, ժուժկալության մասին, բարոյական կերպարի ու նկարագրի մասին, հոգևորականության, բայց քո կողքը հավաքված են անձինք, որոնք առնվազն հրապարակումների տեսանկյունից, մամուլի հրապարակումների տեսանկյունից, որոնց մի մասը չի էլ հերքվել, ունեն այդ նույն խնդիրները եւ գուցե ավել, ապա հանրային ընկալումների առումով դու ինչպես ես կարող հավակնել նրան, որ հանրությունը քեզ աջակցի այդ հարցում։ Գիտեք, դու նկատում եմ վարչապետին։ Մեթոդների հարցում, մեթոդների էթիկայի, էսթետիկայի եւ մնացածի հարցում ես խնդիրներ ունեմ տեղի ունեցողի հետ, որտեվ այդ մեթոդների բույլը, հա, որով որ փորձ է արվում հարցերը լուծվել, շատ տեղերում խնդրահարույց է, շատ տեղերում նոր ռիսկեր է ծնվում եւ այլն, այդտեղ խնդիր կա, հա։ Բայց նորից գնանք այդ արմատին, հա։ Սա քաղաքական հարց է, զուտ քաղաքական հարց։ Այսինքն, եթե եկեղեցին լոյալ լիներ իշխանության, կյանքում չէին առաջանա կուսակրոնությանը կապված հարցերը։ Իմ համար խնդիրը այն է, որ այս հարցը մենք պիտի վերջնականորեն ու մի անգամ լուծենք։ Այսինքն, հիմա փորձել ինչ-որ կերպ տենց փոխելով եկեղեցու գլուխը, հա, բերել մի ավելի լոյալ մարդու, որը նույնպիսի հարաբերությունների մեջ կլինի այսօրվա իշխանությունների հետ, ոնց որ Գարեգին բնել նախորդ իշխանությունների հետ, դա ես կարծում եմ, որ շատ սխալ է, որտեղ վաղը միսօր, բան չունեմ ասելու, ես իշխանությունների պաշտպանը չեմ, իրանք պետք է իրաց տեղը պաշտպանեն։ Կարծում եք, այս գիծը սխալ գիծ է։ Հա, ես որպես Հայաստանի քաղաքացի, իմ կարծիքով դա սխալ գիծ է, դրան պիտի իրավական լուծում տրվի, որովհետև եթե մենք արտոնություններ ենք տվել հայ առաքելական եկեղեցուն, հոգևոր կյանքով զբաղվելու, մշակույթի եւ այլն, այսինքն արտոնություններ իրանք ունեն, բայց իրանք այդ արտոնությունները փորձում են օգտագործել քաղաքականության մեջ, այդտեղից խնդիրները սկսվում է։ Պարոն Սուրենյանցը ունի կուսակցություն, հա, ես տեսնում եմ մարդիկ հաշվետվություններ են գրում ամեն տարվա համար, որոշակի կանոնակարգի են ենթարկվում, կուսակցությունների մասին օրենքին են ենթարկվում, այդպես է, չէ՞, ճիշտ եմ ասում, հա։ Մեկ էլ հայտնվում է մի խաղացող, որ ասում է ես ոչ մի օրենքի
չեմ ենթարկվում, որտեղ ես ունեմ արտոնություններ, ես կուսակցություն չունեմ, ես հաշվետվություն չեմ ներկայացնում, ին ֆինանսական միջոցների մասին դուք իրավունք չունեք իմանաք, ես ոչ մի կուսակցությունների մասին օրենքի չեմ ենթարկում, ոչ մի կանոնակարգի չեմ ենթարկում։ Ես Աստծո հովանոցը ունեմ իմ ուսերին գցած, ու մտնում է քաղաքականություն։ Դա առաջին հերթին ձեզ պիտի անհանգստացներ որպես կուսակցության ղեկավար, որտեղ հայտնվել է մի կոնկուրենտ, որը ոչ մի օրենքի չի ենթարկում։ Դուք բոլորդ օրենքներով եք խաղում, եկեղեցին ասում է ես առանց օրենքների մտել եմ խաղի մեջ եւ իմ խաղն եմ խաղում։ Ուրեմն ես ձեզ հավաստիացնում եմ, որ եկեղեցու քաղաքականացման մասին խոսակցությունները բացարձակ չափազանցված են։ Ոչ մեկ էլ իրանցից քաղաքական խաղի մեջ չի, ոչ էլ մեզ մրցակիցը, ոչ էլ այտենց հավակնություններ ունի։ Այո, ես ինքս, օրինակ ձեր եւ Միքայել ներողություն հակադարձեմ որ շարունակել հայաստանյան թեմերի գերակշիռ մեծամասնությունը համաձայն չի ձեր խոսքերի հետ, որ եկեղեցի քաղաքականությամբ չի զբաղվում։ Ես թեմերի առաջնորդների մեծ մասի հետ շատ ջերմ մարդկային հարաբերություններ ունեմ եւ շփվել եմ 100 անգամ, տասնյակ անգամներ, ավելին ասեմ, օրինակ ձեր հարցազրույցից հետո որ Սրբազանի հետ արել եք, Միքայել Սրբազանի, իր շատ դիրքորոշումների հետ ես իմ համաձայնությունը հայտնել եմ իրան։ Հրապարակավել եմ հայտնել, իր հետ զրուցել եմ հայտնել, իհարկե այդ շատ հետաքրքիր փիլիսոփայական վեճի բերես, բայց դա թողենք ուրիշ բան։ Հիմա եկեղեցին հարկային գրանցում ունի եւ հարկերել է վճարում, այդ առումով ինքն էլ ինչ-որտեղ գրանցված է, շատ թափանցիկ է, հարկերել է վճարում։ Եթե ինչ-որ արտոնություններ կան, որոնք բերել են չարաշահման, խնդրեմ, այդտեղ անշուշտ օրենսդրական եւ այլ կարգավորումների անհրաժեշտություն կա, այդտեղ ես չեմ առել։ Բայց շատ թափանցիկ։ Բայց դուք որպես կուսակցություն, որը քաղաքականությամբ զբաղվում, ուրիշ օրենքների է ենթարկում։ Ինքը քաղաքականությամբ չի զբաղվում, դե մենք ստեղ վեճ ունենք։ Հիմա թո հանդիսատեսը որոշի, եկեղեցին քաղաքականությամբ զբաղվում է, թե չի զբաղվում։ Պարոն Սուրյանյան, մեկ վարքյան, եկեղեցական գործին Բարձրաշյան, թեկուզ եղել է այդ հրապարակումները, որոնք ես չեմ ողջունում անձնական տիրույթ մտնող անձնական կյանքին վերաբերող, լրագրող ուղիղ հարց է տալիս, ասում է դուք կուսակրոնության ուխտը խախտել եք թե ոչ։ Այո։ Ինքը ասում է գիտեք ինձ այդպիսի հարց մի տվեք, ես կարող եմ պատասխանել, բայց ինքը ձեր համար խնդրահարույց չի, որ ոչ Բարձրաշյան հոգևորական ոչ, որտեղ ես պատմաբան եմ, արշավիշան եւ շատ ոչ, ինքը պարտավոր չի որևէ մեկի այդ հարցի պատասխանել։ Այդ հաշվետվականությունը ուր մնաց։ Մի րոպե, դու հենց այդ եմ ասում։ Եկեղեցի է իր հոտով։ Իսկ գիտեք, համապատասխան կանոնիկ ինստիտուտին ինքը այդ հարցը պարզաբանել է թե ոչ։ Ըստ հայտարարության ոչ։ Դու կանոնիկ որևէ ինստիտուտի ներկա ես նկատում եմ արքեպիսկոպոսները, որոնք կազմել են այդ հանձնաժողովի մաս, ասում են որ դա չի պարզաբանվում։ Չէ, այդ հանձնաժողովը ստեղծվել էր կոնկրետ տեսանյութի թեմայով։ Ես դրա մասին չեմ ասում։ Ես ասում եմ եկեղեցում ներսում դες հավատացնում եմ բոլոր ինստիտուտները կան, որտեղ քննարկում են այդ հարցերը։ Ես ասում եմ այդ կուսակրոնության ուխտի խախտումը, ժուժկալության ուխտի խախտումը եւ բազմաթիվ նման բաներ ներեկեղեցական կանոնիկ ինստիտուտների քննարկման ենթակա հարցեր են։ Իսկ հոտը չպետք է իմանա դրա մասին։ Չէ, դա հոտը մանավանդ դա շահարկումների դաշտում է։ Չէ, ինչպես չպետք է իմանա։ Ես գիտեք, չէ, եթե շատ մատուցողը ով է։ Ախր սահմանադրություն կա, ոչ, ինձ հասարակ ձեր ասած թեմաները հաշվետվականության ինստիտուտի հետ կապ չունեն։ Այ եթե եկեղեցականը խախտած լինի օրենք, խախտել է օրենք։ Ես իրավունք չունեմ իրեն հարցնելու։ Դուք եք այդ տեսանկյուն թե ոչ։ Ոչ, որովհետև կարող ենք այդ մեղքագործը, այդ մեղք ընդունել է, ապաշխարել է, դուք դրա մասին տեղյակ չեք, չէ՞։ Հա բայց ես չհարցնեմ, որովհետև ինքը ինձ ձեր իրավունքն եկեղեցական այդտեղից ասում ուզում եք իշխանության իդեալական ընդհանրապես որ եկեղեցականը ցանկացած հարցի պատասխան ունենար, բայց մի փորձեք եկեղեցին մտցնել հաշվետվողականության նույն պրիզմայի մեջ, ինչ որ քաղաքական ընտրովի իշխանությանն եք մտցնել։ Դրանք նույն բաները եկեղեցականները ձեր հարկերի հաշվին չեն վարձատրում։ Ինքը հանրային միջոցներից է սնվում։ Եկեղեցականները կրկնում եմ, ուղղակի ձեր հարկերի հանրային հաշվին միջոցներից ինչի նկատի։ Հանրային միջոցներից ով ցանկանում տալիս է։ Բայց հարկային օպերացիա բանի տակ չեն գնում։ Ձեզ անպայման գանձում։ Ձեզ ոչ մեկ
10-րդ կամ այլ բան եկեղեցուն տալու պարտադրանք չի դնում, բայց դուք չեք կարող ձեր աշխատավարձից հարկ չվճարեք, որից վարձատրվում է պաշտոնյան։ Այն հաշվետվողականության ինստիտուտը, որ տարածելի է քաղաքական կամ գործադիր իշխանության վրա, տարածելի չի եկեղեցու վրա, որովհետև դուք նույն ձևի որևէ կուսակցության ղեկավար կարող է ձեզ չպատասխանել։ Պաշտոնյան էլ ձեզ չի պատասխանում, երբ որ եկամուտներից օրինակ հարցնում եք, ասում է բան եմ ներկայացնում, հայտարարագիր, չէ՞։ Գնացեք օրենքով սահմանված կարգով հրապարակում։ Այո, բայց եկեղեցին չի ներկայացնում այդ հայտարարությունը։ Հասկացա, որտեղ օրենքի տենց իմպերատիվ չկա։ Այ դրա համար խճճված է ամեն ինչը։ Կանոն է զրական խնդիրներ, դա ուրիշ բան է։ Խճճվածը դրանից է այդ սկսում։ Եվ ամենակարևոր բանը, որ ես այնուամենայնիվ ուզում եմ ասեմ, Ժորժ ջան, եկեղեցու հետ կապված բազմաթիվ հարցեր կարող քննարկենք։ Կարող երկրորդ, երրորդ ռաունդ դնեք այս բանավեճի գանք քննարկենք։ Շատ լավ։ Ստեղ կա սահմանադրականություն ուզում եք վերականգնենք, թե չէ։ Թույլ եք տալու, որ վարչապետը սահմանադրություն խախտի, որտեղ այսօր 17 հոդվածն է խախտում։ Վաղ խախտելու է Հայկ ջան, մի հատ ուրիշ հոդված, որի մուքո ազատությանն է վերաբերում։ Ես կարծում եմ, այս ամեն ինչը ծագել է շատ պարզ պատճառով։ Այո, դավանաբանական խնդիր էլ չկա, այլ խնդիր էլ չկա։ Ոնց որ ցանկացած հեղափոխական իշխանություն, որը հետո տոտալիտարիզմի նկատմամբ շատ մեծ ձգտում ունի, Նիկոլ Փաշինյանը ընտրություններից մի տարի առաջ հասկացավ, որ առանց տոտալիտար կառավարման իր վերարտադրության խնդիրը լուծել չի կարող։ Եվ մի հատ կամպանիա է վարում, որ ամենքը եւ ամեն ինչ պետք է գտնվեն, այո, տոտալիտար։ Պարոն Սուրենց, եթե տոտալիտար կառավարում եմ ասում։ Եթե տոտալիտար կառավարում լիներ, մենք այստեղ չենք տոտալիտար կառավարում։ Ես դրա համար տերմինը շատ զգուշ եմ։ Հիմա մենք չընդունենք, որ այ կա խնդիր, մեկ վարքան, ոչ թե եկեղեցու ներսում խնդիր, այլ պետություն եկեղեցի հարաբերություններում, եթե արդեն կա։ Այդ խնդիրը նաև իրավական դաշտում է, այդ տարանջատման ոչ ճիշտ լինելու դաշտում է։ Մեր ամբողջ խոսակցությունն այն մասին էր, որտեղ շատ խճճված հարաբերություններ։ Կարծում եք, եթե Սահմանադրությունում եւ օրենքում մանրամասն գրված լիներ եկեղեցին ինչով պետք է զբաղվի պետությունը ինչով։ Եկեղեցի պետություն հարաբերությունները այս խնդիրը չէր լինի։ Ասենք քաղաքական իշխանությունը պետք է նայեր կամ եկեղեցական վերնախավը պետք է նայեր սրված եւ կրիզիսային իրավիճակներում այս սահմանադրության այս կետը թույլ չի տալիս, ես չզբաղվեմ դրանով։ Բարոյական չգրված օրենքների շերտ էլ գոյություն ունի, բայց հիմա մենք տեսնում ենք, որ կա խնդիր։ Սահմանադրությունում կակրած խնդիր ես հավատում եմ, եթե քաղաքական ուժերն ասում են այդ խնդիրը չկա, դա դավանաբանական է, եկեղեցու դեմ է եւ այլն եւ այլն։ Իշխանությունն իր հերթին ասում է էլի այդ խնդիրը դավանաբանական է, բարոյական է, բարեվարկության է, կուսակրոնության է եւ այլն։ Մենք խնդրի էությունը թողում ենք մի կողմ, այսինքն չենք ընդունում երկու կողմս էլ, որ սա քաղաքական հարց է եկեղեցու պետության մեջ ու այ հոգևորականները այդ մասին են ասում ու ոչ միայն այս 13-ը, չգիտեմ, Խաժակ Պարսամյանն էլ այդ մասին խոսում, որ խնդիր գոյություն ունի այս ստորագրած վարչապետին էլ է արդեն հոգևոր։ Չէ, 13 թեմերի ասում են։ 13-11 այմա թիվը Չէ, ինքը բանը հերձվածների հետ է։ 11 հոգի։ Դե անունը ինչ կդնենք, հիմա մեկ ասում է այն կոմենտ իրադարձ բան ինձ անընդունելի բաներ են այդ տերմինաբանությունը ընդհանրապես։ Ոչ էլ ընդունում են, որ այն մյուս կողմն ասում է Կտրիշ Ներսիսյան։ Այսինքն ոչ ես նա եմ ընդունում, ոչ ես եմ։ Նա էլ չեմ ընդունում։ Նա այդ իրադարձն էլ է անընդունել։ Եթե վեհապարի ես ասում, այո, այդ դեպքում բանավեճի կանոնը հուշում է, որ նրանց իրադարձ շատ լավ, խնդրեմ։ Եթե մենք այդ խնդիրը չենք կպնում դրան, ասում հա գոյություն ունի խնդիր եկեղեցու պետության տարանջատման մեջ, եկեղեցին շատ դեպքերում մտնում է պետական կառավարման տիրույթ, փորձում է իր սեփական քաղաքական օրակարգերը գեներացնել եւ այլն, մենք այդ խնդրի մասին չենք խոսում, լուծումը չենք կարողանալու գտնել, որովհետև ամեն կողմը ասում է այդպես խնդիր գոյություն չունի, դուք ասում եք եկեղեցին չի մտնում քաղաքականություն, իշխանությունն ասում է ես բարեվարկությամբ ու կուսակրոնությամբ եմ զբաղվում, բայց իրականությունը այն է, որ սա քաղաքական թեմա է։ Եթե մենք ծածկա դմփոց անենք ու ամեն մեկս ասենք այդ խնդիրը գոյություն չունի, դրան լուծում չենք կարող։ Շատ լավ, լուծման մասին ինչ հանգուցալուծում եք տեսնում։ Արդյոք սա կավարտվի եկեղեցու լիակատար մարգինալացմամբ, թե իհեճուկս իշխանության ջանքերի կունենանք եկեղեցու քաղաքական ազդեցության աճ որպես ընդդիմադիր ինստիտուտի։ Ինչպես ցանկացած ռեֆորմի պարագայում Նիկոլ Փաշինյանը արել է հակառակ արդյունքն է տվել, շատ հնարավոր է տենց էլ լինի։
Այդ էլ շատ դրական արդյունք չի։ Չէ, ինքը հին համակարգի դեմ պայքարում էր, արդյունքում հին համակարգը ֆորմալիզացվեց որպես գլխավոր իր անդիմություն, չէ։ Հիմա եթե այդ խնդիրները նույնիսկ կա, Նիկոլ Փաշինյանի այն մեթոդները, որ որդեգրել է Նիկոլ Փաշինյանը, բերելու է կղերականության ազդեցության ավելի մեծ ասպան, ասեմ։ Եթե նույնիսկ այդ խնդիրները կա։ Հիմա ես ասեցի, ես ամենաառաջին նախապայման կհամարեի, որպեսզի Ելման կետեր վերադառնա առաջին հերթին գործադիր իշխանություն նրա ղեկավարը։ Իսկն դադարեցնես հակաեկեղեցական կամպանիան ուղակի։ Խնդիրներ կան, այո, խնդիրները կարող են քննարկվել, քաղաքական խնդիր է, այո, դառը, ես չեմ էլ հերքում։ Դա դառել է վաղուց քաղաքական խնդիր։ Բայց մի քանի դեռ Նիկոլ Փաշինյանը թողած իր բուն լիազորությունները անդադար խնդրով զբաղվելու է, տեսեք, մի շաբաթ կիրակի ընդհանրապես Հայաստանում չէր։ Խաղաղ պատարակներ տեղի ունեցավ, ոչ միտեղ ոչ մի քաշքշոց չեղավ, աղմուկ չեղավ, եկեղեցին իր տեղում էր, իշխանությունը իր տեղում էր։ Շատ պարզ է էլի տեսանելի, այս աղմուկը ով է ստեղծում։ Երկկողմանի աղմուկ որպես այդպեսին գոյություն չունի։ Հիմա ես կարծում եմ, այս եկեղեցու պատմությունը քաղաքական է, բայց տեղավորվում է այն ընդհանուր ավտորիտար միտումների մեջ, որ կան երկրում։ Այսինքն ընտրություններից առաջ բոլոր ինստիտուտները իրեն ենթարկեցնելու խնդիր է լուծում Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն ձգտելու է մինչև ընտրություններ այս հարցը լուծել։ Այս սրա միջոցով ինքը փորձելու է ապատիկ հասարակություն ստանալ։ Այս հակաեկեղեցական կամպանիա, սա օգտագործում է որպես մոդերացիայի գործիք նախընտրական իր տրամաբանության մեջ։ Բայց արդեն մենք հասել ենք շատ վտանգավոր վիճակի, գոնե պետք է կանխենք այդ միջև լուծումների պատեժ ժամանակը գա։ Դա եկեղեցու ինստիտուցիոնալ պառակտումն է, որովհետև ինչքան էլ ես հիմա կարող եմ տիրադավ ասել այդ մարդկանց, օրինակ, կարող է պարոն Հովյանը չհամաձայնվի իմ ասացի հետ, հիմա թողենք այդ մեր տերմինների հակադրությունը, բայց կա խնդիր։ Այսօր հայ առաքելական եկեղեցում կա պառակտում։ Ու բարեբախտաբար ստեղ վեհապարի լայնախոհությունը ես պետք է խրախուսեմ, որ նա միջև այս բանը չի գնացել կարգալույծ անելու տարբերակով այդ բանը մարդկանց, որովհետև եթե կարգալույծ անում, դրանով խնդիրը չի լուծվում, ուղղակի ֆիքսվում է հայ առաքելական եկեղեցու ինստիտուցիոնալ պառակտում։ Շատ է, շնորհակալություն խնդրեմ։ Վերջից գամ, հա, ես կարծում եմ, որ Ինչպիսի անգլիացիություն եք տեսնում։ կաթողիկոսը կարգալույծ չի անում այն պատճառով, որ Տեր Արամի օրինակով այս թեմերի առաջնորդներն եկա, չի ենթարկվեն կաթողիկոսին, իսկ դա կնշանակի, որ իշխանությունը փլվում է։ Այսինքն փլվելու է իր իշխանությունը, դրա համար չի անում, կարծում եմ, կարգալույծ, իսկ ինչ վերաբերում է հանգուցալուծմանը, ես տեսնում եմ, որ դա պիտի եկեղեցուց գա, եկեղեցին պիտի իր այդ քաղաքական նկրտումներից հետ քաշվի ու հոգևորականների ընդվզումը այդ մասին է խոսում, որ եկեղեցու ներսում հոգևորական ընդվզը։ Ես խոսում եմ 220 հոգևորականից 15-ը։ Ես խոսում եմ Հայաստանում կա 220 հետևորդ։ Ես շարունակեմ, հա, եկեղեցու ներսում կա այդ կոնֆլիկտը, դուք էլ շեշտեցիք այդ մասին, ու հանգուցալուծումը լինելու է եկեղեցու ներսից։ Իրանք պիտի կարողանան այդ լուծումը գտնել։ Հնարավորություն կա, որ Գարեգին ԲՄ մնա որպես կաթողիկոս եւ այս խնդիրը հանգուցալուծվի։ Ես չգիտեմ, գուցե կա, գուցե չկա, բայց իրանք իրանց ներսում պետք է այդ հարցը լուծեն։ Դու մեզ որ իրանց ներսում պիտի լուծեն։ Իրանք իրանց ներսում, այո, այդ հարցի։ Իմ ամբողջ պնդում ես, եթերի ընթացքում դա է։ Հա, իրանք իրանց ներսում, հոգևորականները պիտի կարողանան այդ հարցը լուծեն։ Պիտի եկեղեցուն դուրս բերեն քաղաքական հարաբերություններից։ Դուրս բերված է, չկա դες բան։ Դեմեք ստեղ անհամաձայնություն ունենք։ Ես պնդում եմ, որ եկեղեցին քաղաքական գործընթացների մեջ խրվել է։ Դրա համար եկելի բան է։ Հերոդիտորը որոշի քաղաքացի առաջի հերթին հակասահմանադրական վարկով վարչապետի զբաղի, որտեղ ձեր հարկերի հաշվին ինքն աշխատավարձ ստանում։ Եկեղեցին իր հարցերը մի կերպ լուծի։ Եկեղեցին պիտի կարողանա այդտեղից դուրս գալ, որտեղ եթե թողենք քաղաքական կուսակցություններին երկու կողմի իշխանության եւ ընդդիմության բսկտելու են մեջտեղից եկեղեցին։ Համաձայն եմ, այդտեղ քաղաքական միջամտություններ չի կարող։ Այո, դրա համար ջեթերում դա եմ, բայց դա նաև վերաբերվում է ընդդիմությանը։ Ընդդիմությունը ինչ լավ։ Դե թող հերոստատիտողը ինքը իր համար որոշի, կաթողիկոսը մտել է քաղաքական դաշտ, քաղաքական process-ների մեջ, թե չի մտել։ Դե ամեն ռեակցիա հասարակության ամեն օր կարող է համոզել։ Պարոնեք, շնորհակալ եմ
քննարկմանը բանավեճին մասնակցելու համար։ Եկեղեցի պետություն հակասությունները մենք քննարկեցինք Սուրեն Սուրենյանցի եւ Հայկ Հովյանի հետ։ Շնորհակալություն, մինչ նոր հանդիպում։